Стацек Санчорсиц Карасонер Утокосевч, Еркуариор Карасона Нула Бланки Амаш, Минчев Хунварита Снелега. Կենասնել է դառնանում են։ Պակում պահանջում է ավելին ու ավելին, քանի որ թիկունքին հիմա ոչ միայն Թուրքիա ունի, այլև Ռուսաստան ու Իրանի Իսլամական Հանրապետություն։ Նախապես հայտարարված չէր, որ Սանկտ Պետերբուրգում կայանալի ԿՊՀ անդամ երկրների ղեկավարների ոչ ֆորմալ հանդիպմանը հավանական է որևէ ֆորմատով բանակցություն Ալիևի ու Փաշինյանի միջև։ Ալիևը ժամանեց մի քիչ ուշացած։ Գրկախ առնվեց Պուտինի հետ, բարևեց ու համբուրեց բոլորին ու սեղմեց Փաշինյանի ձեռքը։ Հստակ էր, որ այնտեղ Փաշինյանը օտար է բոլորի համար։ Հետո համատեղ լուսանկարվեցին բոլորով մի տոնածառի տակ, մի ոչ պաշտոնական նիստ անցկացրին, ապա արդեն նույնպիսի ոչ պաշտոնական ընթրիքից հետո էլ տեսախցիկները ֆիքսեցին Փաշինյանի ու Ալիևի ինչ-որ բան քննարկել։ Սա իհարկե հարցեր առաջացրեց։ Հիմա բանակցություններ եղել են թե ոչ։ Առաջին անգամ այս հարցը ուղղվեց Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովին, ինչինի պատասխան ինքը շատ հստակ հայտարարություն արեց, որ Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը երեք բանակցություններ, այն է, հանդիպման օրը չեն վարել, մեջբերեմ ուղիղ, Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը երեք բանակցություններ չեն վարել, սակայն նման իրադարձությունները, այդ թվում ԱՊՀ-ի ոչ պաշտոնական գագաթաժողովը, միշտ լավ հնարավորություն են տեղում կարճ շփումների համար, և այս անգամ էլ այդպես է եղել, ասաց Կրեմլին խոսնակը։ Մինչդեռ արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսնակը հայտնեց, որ Փաշինյան Ալիև ոչ պաշտոնական շփումներ են եղել, որոնց ընթացքում քննարկվել են Հայաստան-Ադրբեջան խաղաղության օրակարգին վերաբերող հարցեր։ Իլհամ Ալիևի մտերիմ ընկեր Լուկաշենկոն, որը հայտարարել էր, թե առանց ԵԱՏՄ Հայաստանը կմեռնի, Ալիևի հետ հանդիպել էր երկկողմ մակարդակում ունեցել առաջ մղել Բաքվի շահերը, հայտարարելով, թե Հայաստանը փախչելու տեղ չունի։ Նման դաշնակիցներով Ադրբեջանը Ադրբեջանին ոչ մի թշնամի չի սպառնայթում նաև Հայաստանը։ Սակայն ինչի մասին է խոսում Փաշինյանի ԱՊՀ ոչ պաշտոնական հավաքի շրջանակներում անգամ Ալիևի հետ երկկողմ բանակցություններ անցկացնել։ Արդյոք սա ինքնին չի խոսում այն մասին, որ Հայաստանը ընտրում է ռուսական հարթակը։ Արդյոք այս պիսով 3+3 երկրների հեգեմոնները չեն ներքաշում Փաշինյանին մի գործարքի մեջ, որից Փաշինյանը դուրս գալ ուղղակի չի կարողանալու։ Երբ չմոռանանք, որ Ալիևը բոլորովին վերջերս հայտարարեց, որ չի վստահում արևմտյան անաչառ միջնորդության, հրաժարվեց դրանից, խաղալով Իրանի ու Ռուսաստանի Դաշնության խաղը։ Փաշինյանին ներքաշեց զրույցի մեջ հենց Սանկտ Պետերբուրգում, ըստ էության ծառայություն մատուցելով ռուսական կողմին, որը հիմա ռոպագանդիստական բոլոր միջոցներով գոռում է, թե ահա տեսեք, հայերը ռուսական ճամբարում են, որովհետև բանակցությունները վարում են Սանկտ Պետերբուրգում։ Վստահաբար այդպես էլ տեղի է ունենում, ու Ադրբեջանն էլ իր հերթին օգտվում է առիթից ու ամրացնում է Բաքվի երկկողմ բանակցություններ վարելու օրակարգ։ Ու այդ երկկողմ ձևաչափում Բաքուն արդեն իսկ սկսել է թելադրել պայմաններ։ Շաբաթվա վերջին Ադրբեջանի արտգործնախարարը մի շատ ուշագրավ հայտարարություն արեց, մեջբերեմ։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բոլոր հանդիպումների ժամանակ բարձրացվում է 8 գյուղերի վերադարձի հարցը։ Այդ գյուղերի պատկանելիությունը վեճի առարկա չէ, հասկանալի է, թե ովքեր են այդ գյուղերում ապրել խորհրդային շրջանում, ասում է Ադրբեջանի արտգործնախարարը։ Բացի դա, Բայրամովն ուղիղ ասաց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության օրակարգը երկկողմ հարց է, բայց մեծաղետն այն է, որ երկկողմ այս ձևաչափում Ադրբեջանը ցանկանում է կնքել մի դատարկ ու անպետք թուղթ, անունը դնելով խաղաղության պայմանագիր ու դրանից դուրս թողնելով սահմանների դեմարկացիայի ու դելիմիտացիայի հարցը։ Ինչու է անպետք ու դատարկ թուղթը անհրաժեշտ Ալիևին, ոչինչ չէր աշխարհորոք թուղթը, պարզապես թոս փչելու միջազգային խաղացողների աչքերին, այդ թվում նաև Ամերիկայի մեծալ լանգերի և Եվրամիության տերությունն է։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, որ սահմանազատման գործընթացը պետք է առանձնացնել խաղաղության պայմանագրից, մեջբերեմ մի դրվագ եւս։ Սահմանազատման գործընթացը տեխնիկական հարց է, այնինչ խաղաղության պայմանագիրն արտացոլում է ընդհանուր սկզբունքները։ Եթե մենք ցանկանում ենք խաղաղության պայմանագիրը հնարավորինս շուտ ստորագրել, ապա պետք է այս երկու գործընթացները ուշադրություն տարանջատել։ Տարեկան ամփոփիչ ասուլիսի ժամանակ հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության ղեկավար։ Նրա կարծիքով սահմանազատումը բավական երկար գործընթաց է անգամ այն երկրների դեպքում, որոնց միջև լուրջ հակամարտություն չի եղել։ Ավելի վաղ, դեկտեմբերի 19-ին, սահմանազատումը խաղաղության գործընթացի տարանջատելու մասին խոսել է Ադրբեջանի նախագահի արտաքին հարցերով օգնական Հիքմետ Հաջիևը, մեջբերեմ։ Ադրբեջանը մեծ խոչընդոտներ չի տեսնում հարևան Հայաստանի հետ
Կայուն խաղաղություն ապահովելու համար եւ կարծում է սահմանների որոշման հարցը կարող է լուծվել առանձին։ Հիմա Ադրբեջանի ռազմավարությունը խաղաղության հասնելն է, որը պահանջում է գործողություն երկու կողմերից։ Ասել է Հիքմետ Հաջիևը։ Ըստ էության, ադրբեջանական կողմը կրկին խաղաղության պայմանագիրը դարձնում է մի ամորֆ ամբետք, երաշխիքների զուրկ, հիմքի զուրկ մի փաստաթուղթ, որը հետագայում ադրբեջանական կողմին հնարավորություն է տալու ինչ-ինչ ճնշումների միջոցով արդեն սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի ժամանակ ստանալ հայկական կողմից ավելի։ Իսկ ինչ են ասում հայկական կողմից։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, անդրադառնալով Հաջիևի հայտարարությանը, նշել էր, որ Հայաստանի համար կարող է ընդունելի լինել սահմանազատման հարցը խաղաղության գործընթացի տարանջատելու տարբերակը, մեջբերեմ Ալեն Սիմոնյանից մի հատված։ Սահմանազատման եւ սահմանագծման պրոցեսը կարող է շատ երկար տևել։ Չեմ բացառում, որ նման տարբերակը, սահմանազատման հարցը խաղաղության գործընթացից առանձնացնելու մասին է խոսքը իհարկե, կարող է Հայաստանի համար ընդունելի լինել։ Խոշոր հաշվով Հայաստանի Հանրապետության իշխանություններն այս 8 գյուղերի հանձնման հարցում էլ կարծես առանձնակի խնդիր չեն տեսնում։ Մնացած ենթադրությունները բարեկամներ ձեզ։ Իսկ մինչ դուք ենթադրում եք, ծայրահեղ առաջնահերթ հարցը շարունակում մնալ, նաև Հայաստանի դեմոգրաֆիայի հարցը, որը վատթարանում է տարեց տարի։ Եթե Հայաստանում 90-ականների սկզբին ապրում էր 3.5 միլիոն մարդ, ապա հիմա Հայաստանի մշտական բնակչության թիվը հասել է 2.6 միլիոնի, մինչդեռ Ադրբեջանի բնակչությունը աճել ու հասել է գրեթե 10 միլիոնի։ Ում է պետք գյուղը, որում մարդ չի ապրում, եւ ինչպես ապրեցնել այն, քննարկեմ տաղավարում հյուրերի հետ։ Այսպես տաղավարում հյուրընկալել եմ Դավիթ Խաչատրյանին, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք, եւ Տիգրան Ջերբաշյանին, ամերի ընկերությունների խմբի գործընկեր, կրկին անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք։ Շատ կարևոր թեմա ենք քննարկելու եթերում, ժողովրդագրություն, շատ խոսվում է այս մասին, բայց վերջին 30 տարիների դինամիկան բնավել որևէ դրական բանի մասին չի խոսում, այսինքն յուրաքանչյուր կառավարություն եւ յուրաքանչյուր իշխանություն վերջին 30 տարիների ընթացքում ինչ որ նպատակ դրել են, հասնել ինչ որ արդյունքի։ Բայց երբ ուսումնասիրում ենք թվերը, թե ինչպես է փոփոխվել ժողովրդական վիճակը Հայաստանում, ոչ մի դրական բանի մասին չեն խոսում։ Ես պարզապես նաև թվեր հնչեցնեմ մեր հեռուստադիտողների համար։ Վիճակագրական կոմիտեն հրապարակել էր թարմտավյալներ Հայաստանի Հանրության 2022 թվականի մարտահամարի արդյունքները, որոնց համաձայն Հայաստանի մշտական բնակչությունը 2022-ին կազմել է 2.932.000 մարդ, իսկ առկա բնակչության թիվը 2.689.438 մարդ։ Համեմատության համար նշեմ, որ մշտական բնակչությունը օրինակ 2001-ին եղել է 3.213.000 մարդ, իսկ արդեն առկա բնակչությունը 3 միլիոն մարդ։ Մենք անդադար ակում ենք ունենում, եւ առաջին հարցը, որ առաջանում է, ո՞րն է սահման պատճառը։ Խնդրեմ։ Տեսեք, համեմատում ենք, հա, 20 տարվա կտրվածքով, եւ նշում եք, որ ցուցանիշները բոլորը կարելի ասել անկում են ապրում, բայց եթե դիտարկենք վերջին մի քանի տարվա, ապա որոշ ուղություններով ունենում ենք հակառակ էֆեկտներ, այսինքն այդ անկումը, որ տեղի է ունենում, կամ կայունանում է, կամ նույնիսկ սկսել է որոշակի աճ գրանցել։ Մենք ծնունդների մասով կարող ենք ասել, որ 2014 թվականից սկսված անկումը ամեն տարի ծնվածների թվով 2020 թվականին կայունացել է, այսինքն 2020 թվականից այդ անկումը դադարել է, և վերջին 3-4 տարվա տվյալներով գրեթե նույն մակարդակի ծնունդներ ունենք, այնինչ մեր ժողովրդագրական պատկերը, այսինքն ծերատարիքային կազմը բնակչության, մի քիչ հակառակի մասին պիտի խոսեր, որովհետև ունենք միաժամանակ ծնելության գումարային գործակցի որոշակի աճի միտումներ 5 տարվա մեջ 0.55-ից մոտարապես, 1.55-ից մոտարապես, ներկայումս կազմում է 1.72-ը, նշանակում է, որ 1 կնոջ հաշվով երեխաների ծնունդները որոշակի սկսել են աճ ցույց տալ։ Իհարկե, մեր բնակչության սերատարիքային կազմը նաև խոսում է այն մասին, որ սա չի կարող հարատևել, և որոշակի թվականից սկսած այս ֆենոմենը չի կարող երկար պահպանվել։
մահացության գործակցի մասով ունենք նաև դրական էֆեկտ, օրինակ 2023 թվականի առաջի կիսամյակի մահացության ցուցանիշը եղել է վերջի 25 տարվա ամենացածր ցուցանիշը, եւ այո, իհարկե վերջի 20-30 տարվա ընթացքում մեծ ուրեմն իրադարձություններ են տեղի ունեցել, երևույթներ, որոնք ազդել են մեր բնակության թվի վրա, սկսած արտագաղթ, պատերազմ եւ այլն եւ այլն։ Եթե թույլ տաք, նախ շնորհակալություն, որ անդրադառնում եք այս թեմային, որտեղ կարծում եմ սա ֆունդամենտալ թեմաներից է, որը կանխորոշում է նաեւ որոշակյացնում է մեր երկրի ապագան, եւ սա շատ կարեւոր է։ Ասեմ, որ մենք նախարարության հետ, պարոն Խաչատրյանի հետ, արդեն մոտավորապես 2 տարի կլինի, փետրվարին 2 տարի կլինի, մենք զբաղվում ենք սկզբնական փուլում մոտ 8 ամիս, մենք զբաղված էինք վերելուցական աշխատանքով, որտեղ փորձում էինք հասկանալ այսօրվա իրավիճակը, ինչ ֆակտորներից է պայմանավորված, ինչ է բերել այսօրվա իրավիճակին եւ այսօրվա կառուցվածքը մեր բնակչության, ինչպիսի հնարավոր զարգացում կարող է ունենալ դեպի առաջ, դեպի ապագա։ Եվ սա շատ կարևոր խնդիր է, որովհետեւ այդտեղ մի ֆակտոր շատ դժվար է նշել, որովհետեւ սա բազմաֆակտոր հետևանք է։ Ընդհանրապես դեմոգրաֆիան դա ամենաբարդ ֆենոմեններից է, որովհետև մենք օրինակ սկսել ենք վերելուցական աշխատանք 1898 թվականի տվյալներից, եւ փորձել ենք կառուցել այդ դինամիկան, այդ փոփոխությունների, այդ կապերը այն ժամանակվանից, որտեւ ցանկացած տնտեսական, աշխարհակաղակական, ռազմական, առողջապահական ֆենոմեններ կամ բնակլիմայական ֆենոմեններ վերում են դեմոգրաֆիայի փոփոխության, հա, սկսած մեծ եղեռնից, որ մեծագույն ազդեցությունն ա ունեցել դեմոգրաֆիայի, եւ մինչեւ այսօրս ունի, երկրորդ համաշխարհային պատերազմը, ռեպատրիացիան, դրանից հետո ինդուստրիալիզացիայի փուլը, երկրաշարժը, Ղարաբաղի պատերազմը, անցումային շրջան, այս բոլոր ֆակտորները, հավատացեք, մեծ եղեռնը չի մնացել 15 թվականին։ Մեծ եղեռնի հետևանքները մենք այսօր ունենք որոշակի կառուցվածքում մեր բնակչության։ Եվ սա շատ կարևոր է հասկանալ, որ այս փոփոխությունները, որոնք մենք այսօր տեսնում ենք, եւ այսօրվա կառուցվածքը եւ դեպի ապագան, կապված են նաեւ մեծ եղեռնի հետ, նաեւ երկրորդ համաշխարհային պատերազմի հետ, եւ այս բոլորը իրար հետ փոխկապակցված են։ Եվ սա է մարտությունը, որ մենք բավական մեծ ռեսուրսներ, թե մեր ներքին թիմով, թե միջազգային խոշորագույն փորձագետների հետ, բավական մեծ փուլ էր հավաքվել փորձագետների, փորձում ենք վերլուծել եւ հասկանալ, որտեղից է գալի այսօրվա ցուցանիշը։ Սկսած էլեմենտար անցումային շրջանի միգրացիայի ցուցանիշները, Հայաստանը այն երկրներից է, ամենամեծ կորուստ ունեցած երկրներից մեկն է անցումային փուլում, բնակչության կորուստ մեծ ունեցած, որի վրա շատ բանով ազդել է նաև եղեռնի հետևանքով ձևավորված սփյուռքի արկայությունը։ Այս դեպքում սփյուռքը խաղացել է բացասական դեր, որտեղ կանչողի դեր, որտեղ միգրացիան հեշտացել է Հայաստանի բնակչության համար, ի տարբերություն մեր նման այլ նույն իրավիճակում երկրների, մեր բնակչության համար շատ ավելի հեշտ էր աշխատանքային միգրացիայով ապագաղթել, ինտեգրվել հասարակության մեջ, դրա համար մենք ունեցանք ամենամեծ կորուստներից մեկը, եւ այս բոլոր ֆակտորներն են որոշում այսօրվա ցուցանիշը, այդ թվում նաեւ մեր առողջապահության համակարգի զարգացման համակարգը, արդարությունը, արդարադատությունը, բոլոր ֆակտորները իրար հետ, եւ շատ դժվար էր դրա համար երկար կորցրեցինք։ Նաեւ ասեմ, որ այսօրվա իրավիճակը ինքը ազդեցություն ունի մեր բոլոր տնտեսական, սոցիալական, մշակութային, քաղաքական որոշումների եւ իրավիճակի վրա, եւ սա այդ փոխկապակցվածությունն է, որ դեմոգրաֆիայի վրա ամեն ինչ ազդում է, եւ դեմոգրաֆիական կառուցվածքը ազդում է ամեն ինչի վրա, եւ սա է բարդությունը, եւ կարծում եմ, որ սա պետք է լավ հասկանան մարդիկ եւ հասարակությունը, որ չկա այդպես գախնի փայտիկ կամ գախնի բացատրություն, սա սա էր եղել պատճառը։ Չէ, պատճառները շատ էին։ Սա իրականում բնակչության համար շատ ազնիվ, կասեմ, մեծ նշանակություն չունի պատճառը հետևանքային կապերը գտնելը, սա երևի պետության խնդիրն է, որովհետև շատ չի հետաքրքրում հասարակ քաղաքացուն ինչու սա տեղի ունեցավ։ Խնդիրն այն է, թե ինչպես սա կանգնեցնել, եւ այս առումով կա շատ հստակ հարց։ Մենք իհարկե ծնելիության եւ բնակչության թվի մասին ենք խոսում, հարցը ծնելիությունը բարձրանում է,
Բայց մշտական բնակչությունները կամ արքա բնակչությունը դրանից չի ավելանում դեռևս, այլ ընդհակառակը պակասում է եւ սրա պատճառներից մեկը, այո, ինչպես նշվեց արդեն, արտագաղթն է։ Տարածաշրջանային երկրների արտագաղթի ցուցիչները ճակերտներում ինչու եմ ասում արտագաղթի, որտեղ գոնե թե ցանկության մասով ուսումնասիրելիս տեսնում ենք, որ միայն 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունից լրացվել է շուրջ 618,000 գրին քարտի հայտ։ Մինչդեռ 210,000 լրացվել է Վրաստանից եւ շուրջ 160,000 Ադրբեջանից։ Այս հաշվերն պարզ հանգամանք, որ տարածաշրջանային 3 երկրներից Հայաստանը ամենափոքր բնակչություն ունեցող երկինն է։ Ինչով է սա պայմանավորված։ Սրանք մշակութային առանձնահատկություններ են, սփյուռքը նշվեց։ Չէ, միանշանակ սփյուռքի մեծագույն ազդեցությունը կա եւ որովհետեւ այդ գրին քարտի արկայությունը Հայաստանից արտագաղթողին ենթադրում է, որ այնտեղ իրան ընդունող կողմը շատ արկա է եւ շատ ավելի պատրաստ է ընդունել այստեղից արտագաղթողին, քան թե նույն Վրաստանից կամ Ադրբեջանից, սա առաջի ֆակտը։ Երկրորդը՝ սեռատարիքային կազմը։ Այս հասարակությունները իրարից տարբերվում են, որտեղ իրենց ճանապարհը, որով իրենք այսօրվա իրավիճակին են եկել, տարբեր է եղել։ Եվ նույն Ադրբեջանի դեմոգրաֆիական վարքագիծը տարբերվում է, օրինակ, Հայաստանի եւ Վրաստանից։ Վրաստանում ուրիշ ֆենոմեն կա, դա սփյուռքի նվազ արկայությունը։ Ասեմ, որ Վրաստանը շատ ավելի մոտիկ է Հայաստանի ներասերատերիկային կազմով, չնայած էլի տարբերություններ լուրջ կան, որովհետեւ Վրաստանի, օրինակ, Վրաստանի դեպքում ազդեցությունը երկրորդ համաշխարհային պատերազմի եւ եղեռնի չի եղել, որը ձևավորել է մի այլ սեռատարիքային կազմ։ Հետապես ամեն մի երկիրը յուրահատուկ է, բայց իրականում, այո, եւ դա կարելի է առանց թվերը ճշտելու, դա կարելի է զուտ տեսնելով մեր սփյուռքի մեծությունը, մեր սեռատարիքային կազմը, մեր տնտեսական իրավիճակը կարելի է գնահատել, որ տենց էլ պետք է լիներ։ Ոչ մի անսպասելի թիվ չասեցի։ Անսպասելի չէ, բայց շատ ցավալի է ամեն դեպքում, հաշվի առնելով, որ Հայաստանը շարունակում է սնուցել սփյուռքը, բայց կարծես պիտի ճիշտ հակառակ գործընթացը գնար։ Այս կոնտեքստում պետության քաղաքականությանը պարոն Խաչատրյան վերաբերող հարց, Նիկոլ Փաշինյանի հնչեցրած թիվը, որ իրենց տեսլականով մինչև 2050 թվականը իրենք տեսնում են Հայաստանում 5 միլիոն բնակչություն, մեծ աղմուկ բարձրացրեց, որովհետև սա շատ հավակնոտ հայտարարություն է ունենալ 2050 թվականին 5 միլիոն բնակչություն։ Ես վստահ եմ, այլ ռազմավարական ծրագրեր կան, որոնք պարզապես տեսլականի կամ երազանքի ձևաչափով չեն։ Կխնդրեմ այս մասով որոշակի տեղեկատվություն տրամադրել, որովհետև ՄԱԿ-ի տվյալներով ընդհակառակը 2050 թվականին մեր բնակչությունը հաստատ նվազելու է, չի ավելանալ։ Եվ ուրեմն ինչպիսի քաղաքականություն է իրականացնում պետությունը այս կամ որևէ այլ, բայց ավելի շատ թվի հասնելու համար արկաբնակչության մասով։ Տեսեք, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի կանխատեսումները մեր 2050-ին, հա, որքան բնակչությունը կազմելու Հայաստանի Հանրապետությունում, այդ թիվը այլ հավասար պայմաններում է հաշվարկը տեղի ունենում, այսինքն եթե պետությունը վերջին, չգիտեմ, 15-20 տարվա իր քաղաքականությունը շարունակի, ապա դա բերելու է սրան, եթե աշխարհաքաղաքական որևէ էական ազդեցություններ, հա, արտաքին ինչ-որ ազդեցություններ չլինեն եւ նույն տեմպով շարունակվի, այդ իսկ պատճառով յուրաքանչյուր պետություն եւ այս դեպքում բնականաբար մեր երկիրը, պետական մարմինները պարտավոր են դրան ընդառաջ որոշակի ծրագրեր իրականացնել, քաղաքականություններ մշակել եւ դրա շրջանակներում նաեւ մենք ձեռնամուխ եղանք ռազմավարության մշակմանը, որը կարող եմ վստահաբար ասել, Հայաստանի Հանրապետություն երբևէ մշակված ամենա խորը վերլուծության արդյունքում պատրաստված փաստաթուղթն է եւ սրա ռազմավարության ներքո մենք մշակել ենք շուրջ ավելի քան 180 միջոցառում եւ ծրագիր, որը ուղղված է լինելու մինչեւ 2040 թվականը ժողովրդագրական պատկերը բարելավելուն ծրագրեր եւ մեր 4 մարտահրավերները, որոնք մենք առանձնացրել ենք ռազմավարության վերլուծության արդյունքում, այդ դրանց այդ ռազմավարական նպատակների հասնելուն են ուղված լինելու։ Եվ մենք կարծում ենք, որ այս ծրագրերը եւ ռազմավարական նպատակներին
ուղված միջոցներն ու ջանքերը բերելու են որոշակի տեղաշարժերի եւ դրանք հնարավոր է որ էապես փոխեն այն հորետեսական կամ իրատեսական այս դեպքում կանխատեսումները ես փորձեմ ավելացնեմ քանի որ այդ թիմը ղեկավարել եմ ես որ թե վերլուծական աշխատանքն է արել թե իմ ռազմավարական ձևակերպումներն ենք տվել ասեմ որ շատ մեծ քննարկումներ են եղել կառավարության ներսում ամենաբարձր մակարդակից սկսած մինչև վարչության պետեր փոխնախարարներ մենք մի քանի սեսիաներ ենք անցկացրել կարևորում եմ նաև միջազգային մեր թիմի մասնակցությունը որտեղ այս հաստատքի մշակմանը մասնակցել են համաշխարային բաները գուրուները ռազմավարության եւ բավական մեծ գնահատական ստացած դեմոգրաֆիայի ոլորտում եւ նաեւ նախաձեռնվել էր պաշտպանությունը ռազմավարության Վիեննայում Վիտգենշտեյնի դեմոգրաֆիայի ինստիտուտում, որը բավական հետաքրքիր անցավ եւ շատ մեծ օգուտ տվեց։ Ուզում ասեմ հստակ թե ռազմավարության նպատակի մասին, որտեղ դա շատ կարեւոր է, որ շատերի մոտ տպավորություն է ստեղծում, որ դեմոգրաֆիան, հենց որ դեմոգրաֆիան ասում, սկսում են քանակի մասին խոսել։ Բնակչության քանակ։ Իրականում դեմոգրաֆիան դա եւ բառից է հնչում, դա, որ դա բնակչության կառուցվածքի, բնակչության մասին, դեմոսի մասին տվյալներ են, վերլուծություններ են։ Դեմոգրաֆիան դեմոսի մասին է։ Եվ հետապես ասեմ, որ ինչպես է հնչում այս պահին տեսլականը, որ դուք պարզ դենի, թե ինչին է միտված 2040 թվականը միջև պետության այս պահին նախագիծը, որը մշակված է որպես ռազմավարություն։ Տեսլականը հնչում է հետևյալ կերպ. բնակչության հավասարակշռված եւ կայուն կառուցվածք, միտված բնակչության երկարաժամկետ մարդկային կապիտալի զարգացման ու կյանքի որակի բարձրացմանը։ Խնդիրը ոչ միայն ոչ թե քանակն է, այլ թե ինչ կառուցվածք ես ունենալու եւ այդ կառուցվածքը ինչպիսի մարդկային կապիտալի երաշխավորություն է տալու եւ ինչպիսի կառուցվածք, որը երկարաժամկետ կտրվածքով թույլ է տալու կայուն զարգացնել մարդկային կապիտալը։ Սա է տեսլականը։ Ինչպես ասաց պարոն փոխնախարարը, մենք ունենք 4 հատ հիմնական հենասյուններ, որի վրա կառուցված է ռազմավարությունը։ Եթե պետք է, եթե հետաքրքիր է, կարող եմ այդ հենասյունները անցնել, որտեղ կարծիքով դրանք շատ կարևոր են։ Առաջի հենասյունը, որը վերաբերվում է ընտանիքին եւ երեխաներին։ Հիմնական կարդամ ոնց ինչպես է ձևակերպված, հետո փորձեմ ավելի ժողովրդական լեզվով ասեմ։ Ընտանիքի բարեկեցությունը խթանող միջավայրի ստեղծում, որտեղ յուրաքանչյուր երեխայի ծնունդ նպաստում է մարդկային կապիտալի զարգացմանը։ Մենք ուզում ենք ժողովրդական լեզվով ասել, ստեղծել այնպիսի համակարգ, եւ պետությունը նմանատիպ նպատակ ունի, ստեղծել այնպիսի համակարգ, որտեղ ցանկացած յուրաքանչյուր երեխայի ծնունդը բերում է բարիք այդ ընտանիքին, ոչ թե խնդիր է բերում երեխային պահելու, կրթելու, աշխատանքից զրկվելու, եկամուտների խնդիրներով, նպաստ ստանալու եւ այլն։ Հա, պարզ ասած ձեռնտու է երեխա ունենալը։ Ղսմատ է։ Այդ մենք մեր ընտանիքում պետական ղսմատ։ Պետական չէ, որ ընտանիքին երեխա ունենալը ղսմատ է։ Ժողովրդական լեզվով եմ ուզում ասեմ, բարիք է։ Սա առաջի փիլարն է, որը այդ ընտանիք եւ երեխայի ծնունդի հետ կապված ստեղծում է նոր իրավիճակ, երբ որ երեխա ունենալ, եւ դա շատ կարեւորում ենք հիմա, մասնավորապես նրա հետ կապված, որ մենք դեռ իրավիճակ ենք ունենք, որ առաջիկա 7-10 տարիների ընթացքում բոլոր վերլուծությունները միջազգային փորձագետները ցույց են տալիս, որ մենք ունենք պատուհան առաջիկա 7 տարիների ընթացքում, երբ որ մեր ընտանիքներում ցանկալի ծնելիության ցուցանիշը ավելի բարձր է, քան թե իրական ցուցանիշը։ Ինչը նշանակում է, որ մեր ընտանիքները ուզում են երեխա ունենալ, սակայն որոշակի իմաստով զգուշանում են այդ երեխա ունենալուց այս կամ այն խնդիրներից, անվտանգային խնդիրներից, անորոշությունից, բարեկեցությունից, աշխատաշուկայից դուրս մնալու, խնամքի, կրթության, այդ բոլոր խնդիրների բազմազանությունը իրենց զսպում է իրականացնել։ Պոտենցիալ կա։ Պոտենցիալ կա, որտեղ իրականում այդ ցուցանիշը մոտիկանալու է իրար։ Իրականում ցանկությունը նվազելու է, եթե գիտեք, ամաշխարհային ամենացածր ծնելիության ցուցանիշը դա Կորեայում, որտեղ Հարավային Կորեայում, որտեղ է ցուցանիշը 0.8 է։ Բարձրն ավելի է նվազ։ Անգամ հիմա ավելի է։ Այդպես կենսամակարդակը ամենաբարձրն է։ Ամենաբարձրն է։ Հետապես այստեղ կարևոր է, որ համակարգը նպաստի։ Սա առաջին նպատակի մասին։ Երկրորդ նպատակը
հետևյալն է։ Մենք այնպեսի կառուցվածք պետք է ունենանք, ու կարդամ ինչպես է ձևակերպված, հետո բացատրեմ, որ մահվան ռիսկի գործոնների նվազեցում եւ առողջ միջավայրի խթանում, մարդկային կյանքի ողջ ընթացքում նվազեցնելու մարդկային կապիտալի վատարացումը ու կորուստը։ Ասում ենք, գիտեք ինչ կա, ոչ միայն պետք է ծնվեն մարդիկ, այլ կյանք պետք է լինեն առողջ եւ շուտ չմահանան, որտեւ հասարակությունը գումար է ծախսում, միջոցներ է ծախսում կրթության վրա, առողջապահության վրա, մարդկային կապիտալի, եւ հետո մարդիկ մահանում են այս կամ այն հիվանդություններից, որոնք համապատասխան առողջապահական համակարգը, ճանապարհային տրանսպորտային պատահարներից, թունավորումներից, բնակլիմայական վատ ախտոտվածություն, հակառակորդի թիրախային կրակոցից, իհարկե նաեւ մարդական գործողությունների ոչ պատշաճ պաշտպանված լինելու պատճառով։ Հետապես վաղաժամ մահերը ինչքան նվազեցնենք, այնքան ավելի էֆեկտիվ կլինի մեր միջոցների ծախսը եւ մարդկային կապիտալը կպլավանա։ Սա երկրորդ թիրախն է։ Երրորդ թիրախը դրա մասին է, որ մենք սկսել ենք շատ ապրել, երկար ապրել։ Ընդհանրապես Հայաստանը դասվում է ծերացող հասարակությունների երկրների կազմում։ Մենք երկար ենք ապրում։ Երկար ապրելու հետևանքով մեր կշիռը մարդկանց, ովքեր 60-ից ավել, 65-ից ավել են, հասարակությունը բարձրանում է, եւ համապատասխանաբար այդ բարձրանալով, եթե մենք պահպանենք այսօրվա համակարգը սոցիալական վերաբաշխումների, որը այսօր կա, մենք ենթադրվելու է, որ մենք հա ավել փող ենք դնելու այդ մարդկանց համար։ Ավելի շուտ չարքից անենք այդ մարդկանց։ Հիմա ինչի՞ մա, ոնց է լուծումը, վերջի տարիների լուծումը, եւ մենք այս իմաստով շատ առաջադեմ լուծում ենք այսօր վերցնում, որ արևմտյան Եվրոպայում այսօր ամենակարևոր լուծումներից է, ասում են, որ երկար ապրելը դա ոչ թե բեր պետք է լինի, այլ դա մեծ հնարավորություն է, որ այդ մարդիկ նշանակում է շատ ավելի երկար ժամանակ կարող են օգտակար լինեն հասարակության համար, աշխատել, կարող են աշխատել, կարող են արժեք ստեղծել, կարող է իրենց արժեքի ընդհանուր ստեղծած թիվը չծածկի մեկապետության ծախսերը, բայց ինքը կնպաստի նաև ավելացված արժեք ստեղծելուն։ Հետևաբար ծերությունը պետք արդեն չպետք դիտվի որպես բեռ հասարակության համար, դա հնարավորություն է։ Ասեմ, որ նաև մենք առաջարկեցինք եւ շատ ուրախ ենք, որ դա ընդունվեց, որ մենք էլ չպետք խոսենք ծերերի մասին, ծերության մասին, մենք պետք խոսենք ավակ սերնդի մասին, եւ ինքը իր մեջ մեծ պոտենցիալ ունի տալու դեր հասարակությանը, եւ այդ երկար ապրելը չի նշանակում այդ մարդկանց ընդհանրապես հանել հասարակությունից եւ տեսնել իրանց մեջ միայն հասարակության համար բեր։ Բայց սայկական հասարակությունում այդպիսի միտում կա, հա, դուք նկատում եք նման բան։ Որպես բեր։ Այո։ Իհարկե կա, որովհետեւ մենք շատ ուրախ ենք նաեւ, որ մենք այդ փոփոխությունները իրականացվեցին, որոնք եւս գալիս էին այս քննարկումներից, որ օրինակ վերածվեց որևէ սահմանափակում այսօր աշխատանքային շուկայում տարիքով սահմանափակումները, որտեվ շատ կարևոր էր, որ մարդիկ եթե մինչև 35 տարեկան, մինչև 40 տարեկան, հա, 65-ից ավել չկարողանան աշխատեն, այդ բոլորը այդ ընդհանուր գաղափարախոսության մեջ է, այսպես կոչված անգլերեն տերմին են օգտագործում, active aging, ակտիվ ծերացում, ծերացում, որը չի ենթադրում, որ մարդիկ դուրս են մնում պասիվացում, այո, որտեղ пассиվը նայեր, երբ որ մարդուն ասում էին դու արդեն ունակ ես, գնա հրուստացույց դիտի, շուտ պարկեր քնելու, որպես կանոն մարդկան զրկելով աշխատանքային ակտիվ սոցիալական կյանքով ապրելու զբաղվածությունը ապահովելով, մարդիկ նաև հոգեբանորեն տեսակետից իրանց դուրս էին գրում, եւ ամենակարևոր չորրորդ ռազմավարական նպատակը դա հետեւյալի մասին է, կարդամ, հետո ասեմ ինչի մասին է. արտագաղթի հանգեցնող դրդապատճառների նվազեցում և բարձր որակավորում ունեցող մարդկային կապիտալի ձևավորման, պահպանման և ներգրավման գործընթացներում մրցունակության ապահովում։ Հայաստանը, մենք կարծում ենք, որ շատ մեծ ազդեցություն է ունեցել արտագաղթը, արդեն դրա մասին խոսեցինք, և հիմա խնդիրը այն է, որ արտագաղթը արդեն պետք է դիտվի ոչ թե որպես մարդկային կապիտալի կորստի հնարավորություն, այլ պետք է դիտվի որպես մարդկային կապիտալի ներմուծման հնարավորություն, բարձր որակավորում մարդկային կապիտալի մասին է խոսքը։ Սա էլ է լուրջ ուղղություն, որը մենք պետք է հասկանանք, որ ստեղ էլ կա լուրջ աշխատանք անելու միգրացիայի համապատասխան ռազմավարություն ունենալու, հասկանալու համար ինչ ենք մենք ուզում միգրացիայից, արդյոք ուզում ենք ունենալ վատարացում մեր կապիտալի, թե մենք ուզում ենք այնպիսի մարդկային կապիտալ ձևավորենք միգրացիայի հաշվին, որը բերի մեր ընդհանուր արտադրողականության եւ որակի աճին։ Դե այստեղ տրամաբանականը իհարկե առաջին տարբերակը պետք է առնվազն, չգիտեմ, պետությունը չսիրել ասել ու չէ, մենք ուզում ենք երկրորդ տարբերակը եւ ուզում ենք պարզապես արտահոսք, բայց այստեղ այս բոլոր ռազմավարությունների մեջ ես չնկատեցի մի շատ առանցքային ուղղություն, որը ուղղակիորեն փոխկապակցված է մեր
հասարակական դիրքի հետ, մեր հարևանների հետ, ռազմաքաղաքական իրավիճակի հետ, տարածաշրջանային իրավիճակի հետ, խոսքը վերաբերվում է հավանական ռազմական գործողություններին եւ դրանց արդյունքում հետևանքով ավելի շուտ, դրանց հետևանքով եւ արտագաղթին եւ իհարկե մարդկային կորուստներին. 1951 թվականից ի վեր մենք ունեցել ենք երկու խոշորամասշտաբ լայնածավալ պատերազմ, որի շրջանակներում 10,000-ից ավել զոհեր են տվել, ես չեմ ասում պաշտպանություն ձեռք բերած մեր հայրենակիցների մասին, որոնք այո, ռեաբիլիտացվում են, ամեն մեկը իր հերթին փորձում է ինչ-որ ծրագրի միջոցով շարք վերադառնալ, լինել ավելի օգտակար գուցե, քան դրանից առաջ էր հասարակության համար եւ այլն, բայց սա որքանով է հաշվի առնում, որտեվ ին բալիկ ունենալու ցանկությունը ուղղակիորեն փոխկապակցված է իմ պետության անվտանգության, դրա հարատևության եւ վաղվա օրվա նկատմամբ վստահություն ունենալու հետ։ Պարոն Խաչատրյան, որքանով են ռազմավարությունների մեջ այս նյուանսները տեղավորվում։ Տեսեք, ժողովրդագրության ռազմավարությունը առհասարակ, ինչպես նշեց արդեն պարոն Ջրբաշյանը, դրանք այն ուղղություններն են, այն մարտահրավերներն են, որոնց հետ կապված մենք պետք է իրականացնենք ծրագրեր։ Անվտանգության բաղադրիչը իհարկե ուղղակիորեն այստեղ ներկայացված չի, եթե խոսքը գնում է արտաքին, հա, ռազմական անվտանգային միջավայրի մասին, որովհետև այլ անվտանգային հարցեր, ինչպես արդեն ներկայացվեցին, օրինակ վաղաժամ մահերի հետ կապված ներքին անվտանգային հարցերը, հանցավորության մակարդակ, սա տարածվում է նաև արդարադատական համակարգ, ճանապարհատրանսպորտային լավ միջավայր համակարգ ստեղծելը, որովհետև այդ ճանապարհատրանսպորտային պատահարների ընթացքում ունենում ենք կորուստներ եւ շատ մեծ հավանականությամբ դրանք լինում են երիտասարդների երեխաներ, որոնք մեր պոտենցիալ մարդկային կապիտալն են եւ վաղը նրանք երեխա ունենալու, ընտանիքներ կազմելու պոտենցիալն ենք մենք զրկում եւ դրանով ազդում ենք ժողովրդագրական պատկերի վրա։ Արտաքին ռազմական անվտանգության հետ կապված խնդիրները բնականաբար այս փաստաթղթում չէին կարող տեղավորվել, ինչու՞, սա պետության առանձնահատկությունն է։ Դրա համար կա անվտանգության ռազմավարություն, որը արդեն այլ պետության այլ մի ոլորտի քաղաքականության իրագործման շրջանակներում է տեղավորում, եւ ձեր երեխա ունենալու ցանկությունը իհարկե միանշանակ կարող է պայմանավորվել այդ հանգամանքներով, եւ դրա հետ կապված մենք դրել ենք այնպիսի ծրագրեր, որոնք կարող են որոշակիորեն փոխել ձեր վերաբերմունքը կամ այդ որոշմանը գնալ, նաև հաշվի առնելով այդ ռիսկերը, որովհետև նաև մենք ուզում ենք, որ երեխայի ծնունդը, ինչպես նշեց պարոն Ջրբաշյանը, դառնա ավելի լայն հնարավորություն այդ ընտանիքի բարեկեցության համար, նաև ծնունդները լինեն ընտանիքի ծնողների կողմից ավելի գիտակցված, ավելի պատասխանատու, որովհետև դրանք չպետք է պատճառ կամ նպատակ լինեն որոշակի ֆինանսական միջոցներ թեկուս պետությունից ստանալու, այլ դրանք ուղղակի պիտի, այսինքն երեխա ունենալու որոշումը պիտի լինի գիտակցված այն իմաստով, որ նրանք պատասխանատու են այդ երեխայի լավ կյանքի, կրթության, հետագայում իրենց բարեկեցության համար։ Օգոջյան, շատ ուրախություն եմ խնդրում, վստահ եմ դուք կհամաձայնեք նախկինում ֆինանսական բարեկեցության նյութական միջոցներով փոշագրգռել երեխա ունենալ հանգեցրած հագին վարձասական հետևանքներին, եւ սոցիալական ցավալիորեն ցածր խավի ներկայացուցիչները, ֆինանսական ապահովվածություն չունեցող խավի ներկայացուցիչները ունենում էին մեծ թվով բալիկներ, բայց այդ բալիկների ապագան արդեն դառնում էր շատ մշուշուտ։ Այս պահին ստացած բենեֆիտները, օգուտները իրենց համար ավելի կարևոր էին, քան այդ բալիկի դասիրակությունը, ապագան եւ այլն։ Որքանով է սա զուգորդվում։ Լրիվ ճիշտ եք, եւ հենց այդ դա է հենց հիմնական խնդիրը, եւ դա է ենթադրում, որ պետք է լինի շատ ավելի համակարգային մոտեցում, որովհետեւ իրականում այն բոլոր փորձերը համաշխարհային տարբեր երկրների կողմից, որոնք իրականացվել են, որոնք ուղված են եղել զուտ ֆինանսական խթանիչներով խրախուսել երեխայի ունենալը, կամ ունեցել են շատ կարճաժամկետ բնույթ եւ հետո
իրավիճակը վերադարձել է նույն նվազող մոդելի մեջ, կամ բերել է հակառակը մարդկային կապիտալի որակի վատարացմանը, ինչը ես կարծում եմ նաև Հայաստանի դեպքում մենք այդ բանը նկատել ենք եւ այդ քննարկումների մեջ նաև թվերով շղթայական ազդում է։ Շղթայական ազդում է, իհարկե։ Եվ հետապես խնդիրը հենց նրանումն է, որ դու պետք է այնպիսի լուծումների ընկակ, այնպիսի համակարգային փոփոխությունների ընկակ, որ ոչ միայն ֆինանսական խթանիչները, պետք է ենթակառուցվածքները, աշխատանքի պայմանները, խնամքի պայմանները, կրթության պայմանները, ապագայի ներդրումները երեխայի, իրանք բոլորը իրար հետ պետք է փոխկապակցված լինեն, հակառակ դեպքում այդ լուծումը շատ հեշտ է։ Ասեմ ձեզ, որ Հարավային Կորեան երկար տարիներ տարեկան մոտավորապես 30-ից 40 միլիարդ դոլար փորձել ծախսում էր նրա համար, որ այդ ծնելիության անկումը զսպի։ Փող էր տալի, որ փող էր տալի։ Չստացվեց։ Շարունակում է անկումը։ Եվ ես նույնիսկ 0.1%-ով փոփոխություն տեղի չունեցավ։ Տեղի չունեցավ այդ փոփոխությունը։ Եվ սա այն ֆունդամենտալ խնդիրներից է, որ աշխարհը գալիս է, եւ դա է նաեւ պատճառը, ինչի մեր ռազմավարությունը շատ բարձր գնահատվեց նույն Վիենայում, նույն Չեխիայում, որտեղ մենք դա ներկայացրել ենք մեր փորձագետներին։ Երկրներում, որոնք կրկին խնդիր ունեն իդեալ։ Որոնք իհարկե խնդիր ունեն, որտեղ իրանք տեսան, որ մենք ունենք շատ համակարգային լուծումների շղթա։ Մենք խնդիրը չենք փորձում լուծել, չկա այդ գախնի, այդ կախարդական փայտիկը, որ այ եկեք այսենց անենք ու ամեն ինչ լավ կլինի։ Չէ, պետք է անենք միաժամանակ լիքը բան, եւ դա է պատճառը, ինչի պարոն փոխնախարարը նշեց, նաեւ մոտավորապես 180 հատ տարբեր միջոցառումներ են դրված այստեղ, որովհետեւ այդ միջոցառումների համախումբ ազդեցությունն է մեր կարծիքով բերելու այնպես իրավիճակի, ինչպես ես ասացի, որովհետև տեսլականը շատ կարևոր է, վերադառնալով տեսլականին, ունենալ այնպիսի կառուցվածք հասարակության, որտեղ մարդկային կապիտալի զարգացումը եւ այդ կլինի հիմնական մեր խնդիրը։ Մենք ուզում ենք այդպիսի կառուցվածք ունենալ։ Եվ այստեղ քանակը չի կարևորը, այլ կարևորը այդ որակն է։ Եվ սա է շատ կարևոր, որ հասարակությունը պետք է կամաց-կամաց հասունանա այդ գիտակցման մեջ, որ մեզ համար կարևոր է մեր բնակչության, մեր հասարակության որակական ցուցանիշներ, այլ ոչ թե քանակական ցուցանիշներ։ Ոչ ոք չի։ Այստեղ չեմ կարող ձեզ հետ չհամաձայնվել, գոնե թե ելնելով ինքնության որոշակի առանձնահատկություններից եւ մշակութային որոշակի առանձնահատկություններից, երբ դիմացդ կանգնած է ճշտամական պետություն, ես սա ասում եմ հասարակության վախերը եւ խնդիրները այս պահին այդ դեթունային հոգեբանական խնդիրները հաշվի առնելով։ Երբ դիմացիկ պետությունը ունի 3 անգամ ավել բնակչություն եւ ստացվում է 1-ը 3-ին է զինվորը կանգնելու, այդ ծնողը ի սկզբանե մտածում է, ասում է, ոնց, ես հիմա տղա երեխա բերեմ, որին կուղարկեմ բանակ եւ այլևս այդ չեմ ստանա։ Թույլ տվեք մի փոքր չհամաձայնեմ մտածելակերպի այս մոտեցման հետ, եթե որոշակի ժամանակաշրջան առաջ դիտարկեինք, որ մեկը մյուսի սա նետով աղեղով նիզակով թրով պաշտպանության մասին չի, ներկայումս շատ բան է փոխվել եւ հատկապես այն տասնամյակները հետո, որ մենք տեսնում ենք մեր երկրի ապագան ինչպիսին է լինելու, եւ զուգահեռ նայում ենք, թե տեխնոլոգիական ինչ զարգացումներ են տեղի ունենում, մի քիչ դժվար է պատկերացնել, որ բանը հասնելու են նրան, որ չափելու ենք, միևնույնն է չափելու ենք, թե ով քանի զինվոր իր դեմ դիմաց կանգնած, թե ոչ հիմա հողի վրա գոնե թե դա է, չէ՞։ Համոզված եք, որ դա ունեցել է։ Կարծում եմ դա չէ։ Կարծում եք, որ մենք վերջի պատերազմը մենք պարտվեցինք, որտեղ մենք քանակով էինք զիջում։ Չէ։ Դրա համար ես ասում եմ հասարակության հոգեբանական վախերի մասին եմ։ Ճիշտ է, բայց ուզում եմ ասել, թե ուկրաինական ճակատում խոսում է 100 հազարավոր զոհերի մասին։ Մարդ է, չէ՞։ Ճիշտ է, բայց դա ինչ որ ապրանք չէ, որը պարզապես փչացավ եւ դեն։ Միանշանակ, եւ ես օրինակ մեծ կարծիք ունեմ, մեծ խնդիր ունեմ եւ տեսնում եմ այդ խնդիրը նամանավան մի քիչ առնչվելով այդ տարբեր բաների հետ կապված, հա, տարբեր ցիկլների հետ, որոնք երկարաժամկետ ազդեցություն ունեն։ Ես կարծում եմ, որ Ուկրաինայի պատերազմը մանավանդ Ուկրաինայի ժողովրդի համար երկարաժամկետ կտրվածքով լրջագույն ազդեցություն է ունենալու դեմոգրաֆիայի վրա։ Սա ոչ թե 10 տարի, 20 տարի, 50 տարի, 100 տարվա խնդիր է արդեն գոյացրել, եւ անկախ լուծումից, անկախ հետևանքներից, անկախ ինչ կստացվի, այդ հետևանքը արդեն մենք դրել ենք մեջը, արդեն դա տեղ է, եւ սա չեմ կարծում, որ սա դեռ լրիվ
ընկալվում է, բայց խնդիր հետևյալում է, մենք պետք է ընկալենք, որ մեր դիմացի թշնամական երկիրը առաջին հերթին ինքն էլ ունի իր դեմոգրաֆիական վարքագիծը, ինքը ունեցել է տարբեր փուլեր, եւ ոնց որ եւ Հայաստանը ունեցել է տարբեր պատճառ հետևանքային իրավիճակներ, ինչու է եկել այսօրվան, այդ երկիրն էլ անցել այդպիսի իրավիճակներից, ասեմ օրինակ հետաքրքիր ցուցանիշ, որ հայտնաբերեցինք, երկար փորձում էինք հասկանալ ինչից է դա կապված. 89-91 թվականներին մենք ունեցանք ծնելության անկում, ու շատ երկար փորձում էինք հասկանալ պատճառը որտեղից է գալիս. Հետո երբ որ հասկացանք, որ այդ ընթացքում միգրացիոն հոսքերը եղել են հետևյալը, Հայաստանից գնացել են բարձր ծնելիություն ունեցող ադրբեջանցիները, որոնք հիմնականում բնակվում էին գյուղական վայրերում, որտեղ ծնելիությունը բարձր է եւ իրանց վարքագիծն էլ էր ավելի բարձր, եւ եկել են քաղաքային բնակչությունը, որը ուներ շատ ավելի ցածր ծնելիության ցուցանիշ։ Բաքվից, Գանձակից, Սումգայիթից, եւ հետապես այդ փոփոխությունը վերել էր մեր մոտ ծնելիության հետագա փոփոխությունը, հակառակ տարբեր մշակույթներով մարդիկ էին տեղերով փոխվել, իհարկե դեմոգրաֆիական վարքագծով, տարբեր վարքագծով, եւ դա վերել էր նաեւ այնտեղ բարձրացմանը։ Հիմա ես ուզում ասեմ, նաեւ ադրբեջանի դեմոգրաֆիական իրավիճակը պետք է հասկանալ, եւ ես կարծում եմ, որ դա լուրջ վերլուծության թեմա պետք է լինի։ Հիմա սա առաջինը, երկրորդը խնդիրը, որ այդ ռազմական դիրությունը, ոնց ասեց պարոն Խաչատրյանը, իրականության մեջ ապագա ռազմական գործողությունները, որոնք աստվածա չլինեն, իրանք ավելի շատ դնելու են շատ ավելի տեխնոլոգիական եւ կախվածության մեջ են լինելու մարդկային կապիտալի վորակներից։ Ես կարծում եմ, որ մենք այդ թվականակներով կռիվները, մրցակցությունը չի կարող տանել լավ կրտեղ, եւ վառ օրինակ ձեզ համար, դուք հանգստացնում եք մեր հասարակությանը։ Չեմ հանգստացնում, ես փորձում եմ բացատրել, որ Իսրայելի եւ արաբական աշխարհի իրավիճակը վկայում է նրա մասին, որ քանակները չեն որոշում երկրների մրցունակությունը, այլ որոշում են մարդկային կապիտալի որակները, եւ սա կարեւոր է շատ։ Մի փոքր լրացում ունեմ, վերջերջով մեր հասարակությունը կարծում եմ շատ լավ գիտակցում է, որ մենք ունենալով քիչ թե շատ ոչ բարվոք հարաբերություններ մեր հարևանների հետ, այնուամենայնիվ մենք չենք կարող ունենալ մոտակա տասնյակ տարիների, նույնիսկ 100 տարվա մեջ այնպիսի իրավիճակ, որ մեր բնակչությունը մրցակցության մեջ մտնի եւ հասնի եւ քանակով, օրինակ, չգիտեմ, մեր ամենամոտ հարևաններին սկսի մրցակցել այս առումով։ Մենք պետք է գիտակցենք, որ մեր լուծումը նաեւ անվտանգային, մեր մարդկային կապիտալի զարգացման մեջ է, սկսած դիվանագիտությունից, տեխնոլոգիապես զարգացած լինելուց, եւ սա իհարկե գալիս է տնտեսությունը զարգացնելուց, այսինքն ունակ լինենք սպասարկել բոլոր այս անվտանգային ռիսկերը, եւ սա միայն մեր երկրում չի այդ խնդիրը, եւ եթե տեսնենք օրինակ առաջադեմ երկրները, ՀԶԿ-ի երկրները եւ այլն, այնտեղ կտեսնենք ցածր ծնելիություն, բայց բարձր տնտեսություն, բարձր ցուցանիշներ ապահով տնտեսություն, կենսամակարդակ, եւ դրան հակառակ կարող ենք տեսնել աֆրիկյան երկրներ, որտեղ ծնելության գումարային գործակիցը 4-5-6-ի է հասնում, այսինքն մի կին ունենում է այդքան երեխա, բայց աղքատությունը այդ երկրում նույնիսկ 80%-ի կարող է հասնել։ Հիմա մենք չենք կարող, եւ աշխարհում նման օրինակ չկա, որ լինել բարձր կենսամակարդակով երկիր եւ ունենալ բարձր ծնելիություն եւ դեմոգրաֆիական համապատասխան պատկեր։ Այնուամենայնիվ մենք կարծում ենք, որ բալանս պետք է գտնենք։ Այդ բալանսը, այո, ինչպես նշում է պարոն Ջրբաշյանը, այդ բալանսը մենք պետք է ունենանք, եւ թվականակի հետ կապված լուծումները, դրանք պետք է լինեն արգասիկ հետևանք մեր մյուս լուծումների, որովհետեւ մենք այդ պատուհանը, որ տեսել ենք, հա, վերլուծության ընթացքում, առաջիկա 7-ից 10 տարվա ընթացքում, այս ֆենոմենը կարելի է ասել ժողովրդագրական ժողովրդագրության մասնագետների, միջազգային մասնագետների համար մի քիչ նախանձելի իրենց համար, որովհետև այս հնարավորությունը չունեն են երկրները, ծերացող հասարակություն ունեցող երկրները, ինչպեսին ունենք մենք, այսինքն
մենք ունենք երիտասարդ ընտանիքներ, ովքեր երրորդ երեխա ունենալու հետ կապված ունեն շատ դրական տրամադրվածություն եւ այստեղ է որ պետությունը պետք է ձեռք մեկնի եւ այդ որոշումը դարձնի իրական եւ եթե նկատել եք կամ այսու հետ կնկատեք մենք այլևս չենք խոսում ծնելության խթանման մասին որը հիմնականում ինչպես հայտի տեղի ունենում նյութական միջոցներ տրամադրելով եւ դուք շատ ճիշտ եք մենք վերելությունների ժամանակ նաև հայտնաբերել ենք եւ դա արդեն ակնհայտ է դարձել որ ընտանիքներ հատկապես բազմազավակ ընտանիքներ արդեն սկսել են երեխա ունենալ օգտվելու առաջնահերթ այդ ֆինանսական հնարավորություններից եւ մենք նոր ռազմավարության շրջանակում մեր ծրագրերում փոխելու ենք այս տրամաբանությունը եւ սկսած 4-րդ երեխայից չենք դնելու այնպիսի խթաններ որոնք կբերեն ֆինանսական միջոցներ կորզելու հնարավորությունների։ Այսինքն այս դեպքում գուցե այնպես լինի, որ պարտադի լինի, որ հայրիկն ու մայրիկը ունենան աշխատանք կամ չգիտեմ, ընտանիքում լինեն աշխատողներ պարտադի, որ չստացի որ մարդիկ ստանում են նպաստ, 4 երեխան ունենում են, որպեսզի պետությունից ավելալ գումար ստանան։ Ճիշտ եմ հասկանում, որ ավելի բաց ստացած են։ Մենք իհարկե իրենց որոշումների վրա չենք կարող ազդել, այնուամենայնիվ։ Նո, աշխատանքի գնալու որոշումը այստեղ խթան է արդեն պետք։ Այո, հստակապես քաղաքացին ազատ է գործելու, ապրելու եւ այլն։ Բայց օրինակ խթան կարող է լինել, որ նպաստ խթանել մարդկանց, օրինակ, շատ մեծ խնդիր կա, օրինակ, խնդիրներից մեկը, որը մենք առնչվում ենք այ երկու ռազմավարությունները, որոնք հիմա զուգահեռ մշակում են, զբաղվածության ռազմավարությունը եւ դեմոգրաֆիայի, այսպես, հա ասեմ, դեմոգրաֆիա ռազմավարությունը անվանումներ մեզ խորհուրդ տվեցին միջազգային փորձագետները փոխել բնակչության population strategy են ասում, ժամանակակից աշխարհը հրաժարվել է դեմոգրաֆիայի ռազմավարությունից, դեմոգրաֆիան դա գիտությունն է, իսկ ռազմավարությունները կոչվում են բնակչության ռազմավարություն։ Բայց ինչ եյս ասած, զբաղվածության հետ ինչ-որսի պրոբլեմ կա։ Մենք ունենք խնդիր, որ մեր կանայք իրականում ստանալով շատ ավելի լավ կրթություն համապատասխան տղամարդկանց, իրականում մեր բարձրագույն կրթության ոլորտում կանանց կշիռը շատ մեծ է, որից հետո մեկ էլ գալիս է մի հատ տարիք, երբ որ կանայք աշխատաշուկայից դուրս են հայտնվում, այդ մեծ խնդիր է, որտեղ կանայք այդ տարիքում որպես կանոն ունենում են երեխա, ընտանիք են ձևավորում եւ այլն։ Հիմա ստացվում է հետեւյալը, հասարակությունը բավական մեծ գումար է ներդնում մարդկային կապիտալի վրա, որը հետագայում մոտ 10 տարիներին չի իրացվում։ Եվ հետո այդ կանայք հայտնվում են աշխատաշուկայում 30-ից տարեկանի մոտ եւ կորցրած հմտություններով եւ կորցրած կարողություններով։ Նվազ մրցակցային։ Նվազ մրցակցային։ Եվ հիմա հետապես միաժամանակ եթե մենք այսօր գնանք եւ ասենք խթանենք, որ անպայման կանայք այսօր մնան աշխատաշուկայում, այդ կբերի նրան, որ դեմոգրաֆիայի մեջ մենք խնդիր կունենանք, որտեղ ինչքան ուշում եք։ Իհարկե, որտեղ ինչքան ուշ ունենան առաջի երեխան, այնքան քիչ է հավանականությունը, որ նրանք ունենան երեք հատ երեխա։ Դա նույնպես վերելուցությունները ցույց են տալիս։ Ինչքան առաջի երեխա ունենալու տարիքը ավելանում է, այնքան հավանականությունը 3 երեխա ունենալու, որը մեր երազանց եւ նպատակային ցուցանիշն է, նվազում է։ Հետո նաեւ ուշ մայրանալու դեպքում ինչու՞ չէ երրորդի ռիսկն էլ առաջանում։ Բայց խնդիրը ստեղ հետո նա ո՞նց անել, որ այդ բալանսավորել կանանց աշխատաշուկայում եւ դեմոգրաֆիական խնդիրը, եւ այստեղ շատ կարեւոր է դառնում են համակարգային լուծումները, որ կանայք օրինակի համար, երբ որ իրանք երեխա են ունենում, իրանք աշխատաշուկայից դուրս մղվելը չդիտվի որպես միանշանակ լուծում, եւ հակառակը իրանց երեխա ունենալը հակառակը իրանց աշխատաշուկայում ավելի մեծ մրցանակություն ունի։ Այսպիսի թեմաներ կան շատ բան։ Սա շատ կարևոր է, որովհետեւ մենք շատ հաճախ չենք խոսում հենց կանանց կապիտալի մասին։ Մենք կանանց կապիտալը ամբողջությամբ չենք իրացնում Հայաստանում։ Ես սեփական օրինակով կասեմ, որ մենք զույգ բալիկներ ունենք, 3 ամիս անց բալիկների ծնվելուց իմ կինը գնացել է աշխատանքի, որովհետև նախ այլ ընտրանք չկար աշխատավայրում եւ ինքն էն մասնագետներ, որ պիտի ներկա լիներ միշտ, եւ երկրորդ հպարտությամբ միշտ նշում են, որ իմ կինը ավելի շատ հարկեր է վճարում, քան ես։ Դա ջան, բայց գիտեք, եթե կինես դուրս մնար այդ համակարգից, կստացվեր, որ մի շատ կարևոր պետության տեսանկյունից ենում, շատ կարևոր հարկատու դուրս է մնում համակարգից եւ պետությունը չի համաձայն են դەسել, բայց դա նաեւ դրա նախապայման է եղել, նաև ձեր ընտանիքի կարողությունները, որտեղ 3 ամսական երեխայի հետ կապված ակնհայտ պետք է անհրաժեշտություն լիներ խնամելու այդ երեխաներին։
որտեվ եւ շատ կարեւոր էր նաեւ այդ խնամքը լիներ պատշաճ մակարդակի եւ Աստված տվելա ձեր ընտանիքին հնարավորություն, վստահ եմ այդ պահին երևի թե Աստված եւ մեր աշխատած ձեր աշխատածն է ձեզ թույլ տվել դա անել։ Հիմա խնդիրը նաեւ որ ձեր իրավիճակում կարող են հայտնվել բավական մեծ քանակով ընտանիքներ, որոնք այդպիսի հնարավորություն չունեն, որ կարողանան 3 ամիս հետո կինը վերադառնա աշխատաշուկա եւ շարունակի իր կարիերան, իսկ երեխաները լինեն խնամված, պատշաճ կերակուր ստացած, խնամք ստացած, առողջապահական ծառայություն եւ այլն։ Այստեղ է որ պետությունը պետք է այնպեսի համակարգ ձևավորի, որ այդ պահին առաջարկի օրինակի համար մենք ցենտ մի հատ լուծում ունենք։ Մշակութային չէ ուզում եք ասել խնդիր։ Եվ մշակութային, եւ վարքագծային, եւ նաեւ ֆինանսական, եւ ինստիտուցիոնալ, որտեղ օրինակ լուծումներից մեկը, միջոցառումներից մեկը, որ հասարակությունը եւ պետությունը ասում է, որ ինձ համար երեխաների խնամքը ոչ պակաս կարեւոր է, որպես հանրային օգուտ է ստեղծում։ Երեխաների խնամքը կլինի դա մամայի կողմից, պապայի կողմից, կլինի դա տատիկի կողմից, կլինի դա պրոֆեսիոնալ դայակի կողմից, ինքը հասարակության համար եւ պետության համար կարեւորագույն ծառայություն։ Ինքը հանրային ծառայություն է։ Ինքը հանրային ծառայություն է բերում դրանով, ոչ միայն ծառայություն է բերում տվյալ ընտանիքին, շատ կարևոր է դա հասկանալ։ Այ այդ գործառույթը ինքը մեծ աշխատանք է, աշխատանք է, որը հավասարազոր է հանրային օգուտ։ Ինչու եմ ասում, որ վարքագծային է, պարոն Այկ, որովհետև մեզանում ընդունված է, որ եթե կինը երեխա ունենում, դե ավտոմատ արդեն շարքից դուրս է գալի, պիտի երեխաներով զբաղվի։ Մինչդեռ մշակույթի փոփոխության, վարկագծի փոփոխության պարագայում կինը ընդհակառակը ոչ պակաս առաջնահերթություն է տալիս իր աշխատանքային աճին, ի վերջո այդ աշխատանքային աճը ապահովելու է հետագայում իր իսկ բալիկների, ուրեմն կենսամակարդակի վարձով։ Ուզում եմ ասեմ, եւս լուծումները ավելի բարդ են, որտեվ իրականում կարող է, որ կնոջ համար տվյալ իրավիճակում հասարակությունը այնպես է գնահատում կնոջ դերը այդ դեպքում խնամքի մեջ, որ հասարակության համար շատ ավելի կարևոր է, որ կինը գնա, եւ դա աշխատանքային ստաժ պետք է լինի։ Կնոջ խնամքը, մոր խնամքը երեխաների նկատմամբ հավասարացված պետք է լինի իր աշխատանքային պայմաններով, իր բենեֆիտներով եւ այլն, ցանկացած այլ աշխատանքի հետ վճարման չափի տարբերությունը պետք է լինի, բայց պայմանները պետք է նույնը լինեն։ Այսօրվա օրով կնոջ մայրության արձակուրդը դա աշխատանքային ստաժում պետք է ներառվի։ Դա ներառված է։ Մինչև 3 տարեկան։ Մինչև 3 տարեկան խնամքը ներառված է։ Հետապես ըստեղ արդեն կինը ինքը կորոշի այս դեպքում։ Ինքը ուզում է վերադառնալ աշխատանքի, որը կարող է այս դեպքում, որոշ դեպքում ավելի քիչ գնահատում է մեր հասարակությունը իր աշխատանքի տեղի գնահատականը, քան թե իր որպես մայր գործառույթը։ Հետապես խնդրեմ շատ ավելի բարդ է, քան թե մեկին գումարած մեկ հավասար է երկու, ստեղ ամբողջ խնդիրը նրանումն է, որ համակարգը բերի նրան, որ երեխայի ծնունդը չդառնա սահմանափակող էլեմենտ կնոջ համար, եւ ոչ միայն կնոջ համար, ասեմ նաեւ տղամարդու համար։ Ինչու կցանկանայի ամփոփելով արդեն նշել, նաեւ մենք անդադար խոսում ենք մայրության մասին, բայց հայրության գործոնը իրականում Հայաստանում ինչ-ինչ ոչ այնքան ինձ համար հասկանալի ավանդույթներով սահմանափակված է։ Օրինակ բոլորին վերջերս Շվեյցարիայում էին գտնում, որտեղ ուսումնասիրում էին թվում նաև դեմոգրաֆիկ կամ բնակչության ռազմավարությունը այդ երկրի, եւ այնտեղ ինչպես Հայաստանում մայրիկներն ունեն հնարավորություն գնալ արձակուրդ, հա, ուրեմն բալիկներին ունենալուց հետո, Շվեյցարիայում մայրիկները եւս ունեն նման հնարավորություն գնալ, ուրեմն ասեմ ձեզ, որ մեր ռազմավարությունը գնում է մի քայլ առաջ։ Ապա ասում է ոչ միայն իրանք ունեն հնարավորություն, այլ նաև որոշակի պարտավորություն։ Մենք ասում ենք, որ եթե դու չես գնալու, ընդհանուր առմամբ ընտանիքի համար տրվում է որոշակի քանակ օրերի։ Այդ օրերը բաշխվում են երկուսի միջև եւ որոշակի մինիմալ քանակ պետք է եւ հայրը վերցնի եւ մայրը վերցնի, բայց հետո գնում է հետեւյալը, եթե ինքը չի վերցնում, այդ օրը չի փոխանցվում կնոջը։ Մենք ուզում ենք խրախուսենք նաև, որ հավասարությունը, գուցե հավասարությունը սխալ է ասել, որտեվ այդ սկզբնական տարիքում մայրական ազդեցությունը եւ մայրական դերակատարությունը երեխաների խնամքում ավելի մեծ է, բայց այնպես չի, որ ընդհանրապես չկա հոր կողմից։ Մենք ոչ միայն թողել ենք դա ինքնաբարաբար համաձայնությանը, որտեվ վարքագծային այդ փոփոխությանը միջև սпасենք, կարող է շատ երկար անցնի։ Դա համար մենք ասում ենք, գիտես ինչ կա, մինիմում այսքան,
tu petka vestes, ete ce-s vesnum, ta ce anțnelu mamain, da, pete i du vesnes. Եվ ավելին, եթե չանցնի, da, նաև չի հաշվարկվելու քո վերջնահաշվարկում, այսինքն դա արձակուրդային օրեր որպես չի կուտակվել, զրոյանալու, այսինքն բերում ենք, խթանում ենք, որպեսզի հայրերը նույնպես վերցնեն իրենց հասանելիք արդեն նոր կարգավորումներով, որ կառաջարկենք այդ արձակուրդները ու մասնակցեն երեխայի խնամքի գործընթացին, բայց մի բան էլ, միգուցե առաջին հայացքից ակնհայտ չէ, նաև ամուսնալուծությունների վրա դա կարող է որոշակի ազդեցություն ունենալ, որովհետև հատկապես հայ հասարակությունում մշակութային այդպես է եկել, երեխայի հատկապես փոքր տարիքում ավելի շատ զբաղվում է մայրը եւ հայրը գնում է աշխատանքի, կապվածությունը մոր ու երեխայի եւ հոր ու երեխայի միգուցե մի քիչ անհամեմատելի։ Ձեզ այդ շատերը իհարկե չեն համաձայնվի, բայց ինչ են փոխաչատել։ Այո, ես այնուամենայնիվ կարծում եմ, որ այդպես է, մեծ հաշվով այդպես է, եւ սա հնարավորություն կտա երեխայի հետ, երեխաների հետ հայրերի կապը ավելի ամրապնդելու եւ հետագայում որոշակի ընտանեկան խնդիրների դեպքում ամուսնալուծությունների ժամանակ միգուցե այդ որոշումը որոշակի փոփոխվի։ Արտակուտի մասին շատ կարելի ասել, որտեղ որտեղ շատ նորություններ կան, օրինակ արձակուրդի մեջ կան որոշակի օրերի քանակ, որը ծնողները կարող են իրանք որոշել ժամկետը, երբ որ իրանք օգտագործեն, օրինակ ավելացնելով իրենց ամենամյա արձակուրդին, որտեղ իրանք երեխա ունեն, իրանք կարող են կողմնորոշվել եւ ավել օգտագործել կամ այլ դեպքերում։ Այդ արձակուրդների հետ կապված խնդիրը բավական մեծ բազմազանություն ունի։ Սկանդինավյան երկրներում, կարծեմ Դանիայում էր, հոր արձակուրդ գնալը պարտադիր էր, ուղղակի չէիր կարող չգնալ։ Չէիր կարող հրաժարվել արձակուրդից։ Չէիր կարող, չես կարող ներկայանալ աշխատանքի, երեխա ծնվել պիտի գնաս վերջ։ Բանակ ամփոփելով, եթե թույլ տաք, ես կարծում եմ այս խոսակցությունների դեռ նոր են, նորա սկիզբը։ Ես կարծում եմ, մենք դեռ նոր սկսում ենք առնչվել ռազմավարությամբ նախատեսված ուղղությունների, միջոցառումների, որտեղ իրանք երևի թե մեր հասարակության բոլոր մնակչության բոլոր մարդկանց են վերաբերվելու, սա այն ուղություններից է, սա այն փոփոխություններից է, սա այն քաղաքականություններից է, որը որևէ մեկը անմաս չի մնալու, թե մեծերը, թե երիտասարդները, թե մարդիկ, ովքեր եկել են միգրացիայով ստեղ, որոնք ուզում են գան ստեղ, այս ամբողջ համակարգը շատ ավելի լայն է, եւ ես կարծում եմ, որ ինքը անհրաժեշտություն ունի դիսկուսիայի քննարկման եւ ներկայացման, որտեղ դիքը բաներ կան, որոնք լրիվ նորություն են մեր հասարակության համար։ Իրապես, որովհետեւ կապված է ուղղակիորեն վարքի ավանդույթների, մշակույթի հետ եւ դրանց վերափոխումը ժամանակակից աշխարհում այլ ընտրանք չունի, պարոնայք, անչափ շնորհակալ եմ ես ֆունդամենտալ թեման մեր եթերում քննարկելու համար։ Ես հուսամ, որ ժամանակ առ ժամանակ թարմացումների պարագայում եւս հնարավորություն կունենանք հանրությանը հասցնել այս նորամուծությունները։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանին եւ Ամերիա ընկերությունների խմբի գործընկեր Տիրան Ջրվաշյանին։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Կարճանց ճանապարհելու ենք 2023-ը։ Դրան տարբեր գնահատականներ կարող ենք տալ։ Դա ժանանարթար, կորսված, մռայլ։ Բայց գլոբալ այդ քաոսի մեջ այնքան փայլուն ու գունավոր իրադարձություններ եղան, որոնք պարզապես փոշիացան համընդհանուր մտահոգությունների մեջ։ Հայաստանը մի կողմից ստանում էր կարծես անդառնալի հարվածներ կորուստներով, իսկ մյուս կողմից մեր մարզիկները, արվեստագետները, գյուտարարներն ու գիտնականները, զինվորականներն ու ուսուցիչները, աշակերտներն ու պետության բազմաթիվ նվիրալներ անհատական գագաթներ էին գրավում, այդ գագաթ տանելով նաև հայ մարդու անունը, արժանապատվությունն ու հպարտությունը։ Այո, ամեն մի անհատական հաղթանակին հաջորդում էր մի անհատական կորուստ, առանձին ճակատագիր։ Հայոց պատմության ընթացքում առաջին անգամ հազարամյակներ անց Արցախի հողը դատարկվեց հայերից, սակայն առաջին անգամ էլ դիեզերկված թողնվեց հայկական արտադրության Արբանյակ, հայկական Արբանյակ։ Ուսահապացույց է, որ թեպետ դժվար է, սակայն հնարավոր է հաղթահարել, եթե կա կամք, ուժ, ձգտում ու պետության նկատմամբ հարգանք, հոգատարություն ու սեր։ Հայրենիքը հեռավոր մի հողակտոր չէ, որ կարելի է հիշել այս ռոպեական պաթոսով, այլ այստեղ, հարավային Կովկասում մի երկիր, որտեղ ապրում են մարդիկ, ունեն անձնագրեր, վճարում են հարկեր,
pahum en sahmanere, kriv en talis paikharum en, pahum en ait yerkire. Hayrenike hervits sirvogh mi ban che, ayl irakan, fizikakan taratsk. Voro pahpanelu hamar nakh dra tern e petk linen, petk e tsankanal dra tere darnal. Մաղթում եմ եկող 2024-ին տեր լինել, ոչ թե տեր փնտրել։ Հայաստանը չի լինի ծայրագավառ, եթե մենք չցանկանանք լինել ծայրագավառի բնակիչ, ծայրագավառականի ընկալումներով։ Իսկ մեզ այդպիսին ցանկանում են դարձնել գրեթե բոլորը։ Մերժենք ոչ թե անձերին, այլ երևույթները, քանի որ անձի փոփոխությունը փաստացիորեն երևույթը չփոխեց։ Հզորություն ազգային բանակի զինծառայողին, համբերություն նրանց ծնողներին, ուր արցախահայերին հաղթահարելու այս դժվարագույն շրջափուլը, իմաստություն իշխանություններին ու հանդուրժողականություն մեր հասարակությանը։ Շնորհավոր նոր տարի, ես Դավիթ Գրիգորյանն եմ, կհանդիպենք արդեն 2024 թվականին։